Coronavirusul համավարակի դեմ պայքարի միակ ճանապարհն աշխարհը կապում է պատվաստումների հետ։ Միայն այս պարագայում հնարավոր կլինի կանխել հիվանդության տարածման տեմպն ու կոտրել համավարակի շղթան։ Հայաստանը ևս միացել է COVID-19-ի դեմ պատվաստումներին։ Պատվաստումային գործընթացը վերջին օրերին բավականին ակտիվացել է թե մայրաքաղաքում, թե մարզերում։ Այսօրվանից մեկնարկել են մարզային ու մայրաքաղաքային պոլիկլինիկաների այցերը։ Առողջապահության նախարարի պաշտոնակատար Անահիտ Ավանեսյանն առաջինն այցելել է Արագածոտնի մարզ, որտեղ հանդիպել է մարզի ամբուլատոր պոլիկլինիկական ծառայությունների ներկայացուցիչների հետ, լսել նրանց ուզող հարցերը, ներկայացրել նախարարության որդեգրած քաղաքականությունը։ Այս պահին արդեն բոլորիս համար հասանելի միջոց կա պաշտպանելու մեր ազգաբնակչությանը և ի վերջո վերջ դնելու վարակի տարածմանը, վերադառնալու մեր սովորական կյանքին, բնականոն ընթացքին, աշխատելու, բուժելու մեր սովորական հիվանդությունները և տնտեսապես վերականգնվելու, գիտեմ ինչքան ենք բոլորս հոգնել դիմակներից էլ, բոլոր մյուս սահմանափակումներից էլ։ Շատ ուրախ եմ, որ մեր կառավարությունը որոշում է կայացրել միջոց չխնայել և հնարավոր դարձնել, հասանելի դարձնել Հայաստանի Հանրապետության բոլոր քաղաքացիների և նաև մեր երկրում ապրող արտասահմանցիների համար, օտարերկրյա քաղաքացիների համար, ուրեմն պատվաստումները։ Հանդիպումից հարցու պատասխանից հետո նախարարի պաշտոնակատարն այցելել է մարզի պոլիկլինիկաներ, որտեղ բուժանձնակազմի հետ զրույցում ևս մեկ անգամ հիշեցրել է. Հայաստանի Հանրապետությունում պատվաստումներն իրականացվում են կամավորության սկզբունքով, բայց միայն այս ճանապարհով է հնարավոր հաղթել աշխարհը պատուհասած COVID-19-ը։